Այսօրվա տվյալների համաձայն հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 59 դոր դեպք, ապաքինվել է եւս 18 քաղաքացի, գրանցվել է մահվան 1 դեպք։ Այսպիսով կորոնավիրուսի հաստատված դեպքերի ընդհանուր քանակը 1867 է, առողջացել է 866, փաստացի բուժվում է 971 քաղաքացի։ Կատարված ընդհանուր թեստերը կազմում են 19296, գրանցվել է մահվան 30 դեպք։ Արցախի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ կորոնավիրուսի կասկածանքով թեստավորված եւս 10 քաղաքացու փորձանմուշի հետազոտության արդյունքը բացասական է, ինչը նշանակում է, որ նրանց մոտ նույնպես վարակը չի հաստատվել։ Մինչև հիմա Արցախում գրանցվել է նոր կորոնավիրուսի վարակի 8 դեպք, 5 քաղաքացի արդեն ապաքինվել են։ Նիստում քննարկել է 2020 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը։ Ֆինանսների նախարարի խոսքով թեև նախատեսված էր 4.9% տնտեսական, այդ սակայն ստեղծված իրավիճակում սպասվում է 2% անկում։ Հիմնական զեկուցող Ատոմ Ջանջուղազյանը հիմնավորել է նշելով, թե ցանկանում են մեղմել համավարակի տնտեսական եւ ֆինանսական հետևանքները։ Ջանջուղազյանը ներկայացրել է, թե արտաքին որ գործոններն են շոկային լինելու մեր տնտեսության համար։ Մետաղների եւ նավթի գնանկումը, ռուբլու արժեզրկումը ունենալու են զգալի ազդեցություն։ Ջանջուղազյանը ասել է, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում կրճատվել է զբոսաշրջությունը, սպասվում է նաև մասնավոր տրանսֆերտների նվազում։ Ըստ էության մոտավորապես 150 միլիարդ դրամանոց փաթեթ է առաջարկվում հավանության արժանացնել, որտեղ 25 միլիարդ դրամ ենթադրվում է, որ պայմանական բաժանմամբ կօգտագործվեն տնտեսական խնդիրների մեղման կամ ավելի ճշգրիտ ընթացիկ իրացվելիության խնդրի լուծման նպատակով եւ սոցիալական խնդիրների մեղման համար մոտ 80 միլիարդ դրամ ենթադրվում է, որ կօգտագործվի տնտեսական երկարաժամկետ զարգացման ուղղված ծրագրերի ֆինանսավորման համար եւ 20 միլիարդ դրամ մոտավորապես պահոստային միջոցներ վերաբաշխելու ըստ անհրաժեշտության։ 2020 թվականի ապրիլի 28-ի նիստում Կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցնել 0.25%-ային կետով սահմանվելով 5%։ Սրա մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի հասարակայնության հետ կապերի ծառայությունից։ Ի թիվս այլոց որպես որոշման հիմնավորում նշված է, որ Հայաստանի տնտեսության վրա կորոնավիրուսի համավարակի բացասական ազդեցության հետևանքով 2020 թվականի մարտին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում դիտվել է տնտեսական ակտիվության կրճատում։ Կենտրոնական բանկի գնահատականների համաձայն երկրորդ եռամսյակում տնտեսության ակտիվության նվազումը կխորանա պայմանավորված ինչպես առաջարկի, այնպես էլ պահանջարկի կրճատմամբ։ Գնահատվում է, որ համախառն պահանջարկը հետագայում նույնպես կմնա թույլ, ինչը որոշ չափով կմեղմվի կառավարության կողմից իրականացվող համավարակի սոցիալական եւ տնտեսական հետևանքների վերացման ուղղված միջոցառումների խթանող ազդեցությամբ։ Միաժամանակ որոշակի աճել են նաեւ համավարակի հաղթահարման ժամկետների եւ տնտեսության վերականգնման հետ կապված անորոշությունները, որոնց նվազումից հետո միայն հնարավոր կլինի գնահատել Հայաստանի տնտեսության կառուցվածքի եւ հեռանկարների ավելի երկարաժամկետ փոփոխություններ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր անդրադարձել է կոմունալ վճարների հետ կապված իրավիճակին։ Կառավարությունը հայտարարել է, որ արտակարգ դրության պայմաններում կոմունալների չվճարման դեպքում անջատումներ չեն լինի, սակայն վարչապետի խոսքով այս ընթացքում պարզվել է, որ չեն վճարել նաև ունևոր քաղաքացիները։ Ըստ Փաշինյանի համատարած չվճարումները կարող են հանգեցնել նոր ճգնաժամի, արտադրողներին չվճարելու դեպքում կունենանք նաև կենսաթոշակների վճարման խնդիր։ Ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն վճարելու եւ չեն վճարում, այո, նրանց հոսանքները պետք է անջատվի։ Որովհետեւ հակառակ դեպքում կստացվի, որ սոցիալապես անապահովների շվաքի տակ այդ մարդիկ փողը գրպաններում մի քիչ ավելի պահում են, որ իրենց տակը լինի, կամ բիզնես ունեն, տանում են այդ բիզնեսի մեջ։ Այստեղ խնդիրն այն չի, որ մենք չենք ուզում, որ բիզնեսները լավ լինեն, այստեղ խնդիրն այն է, որ այդ գործելակերպը կարող է հանգեցնել երկրում էներգետիկ համակարգի կոլապսի։ Ազգային անվտանգության ծառայությունը պարզել է, որ մի շարք տնտեսվարող սուբյեկտների, այդ թվում խոշոր հարկատուների ցանկում ընդգրկված կոնցեռնի գլխավոր տնօրենը, պետեկամուտների կոմիտեի նախագահի, ապա ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցրած անձին նրա որդիների միջոցով տվել է 22.401.000 դոլար կաշառք։ Ըստ իրավապահ մարմնի խոչընդոտներ չստեղծելու, պետական մարմինների վերահսկողական գործառույթները մեղմելու եւ բարենպաստ վարչական ակտեր կայացնելու համար։ Պաշտոնյայի որդիների նախաձեռնությամբ գումարի հանցավոր ծագումը թաքցնելու, տնօրինման եղանակը
բանկը խեղաթյուրելու նպատակով ձեռնարկատերը 2011 թվականին այն փոխանցել է օտարերկրյա կազմակերպությունների հաշվեհամարներին ձևականորեն կնքել է փոխառության 2 պայմանագիր։ 2011 թվականին պետեկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնը զբաղեցրել է Գագիկ Խաչատրյանը։ Տնտեսվարող սուբյեկտի ղեկավարին առաջադրվել է մեղադրանք, խափանման միջոց ընտրվել է կալանքը։ Նախաքննությունը շարունակվում է։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ համաժողովի կազմակերպչական կոմիտեն ու համաժողովի հայկական թիմը պլանավորում է կազմակերպել երկրորդ խոշոր տեխնոլոգիական կոնֆերանսը Մոսկվայում։ Հիշեցնենք, որ նախորդ կոնֆերանսը կայացել է Երևանում եւ արժանացել միջազգային բարձր գնահատականի։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջինն արժեցել է 479 դրամ 63 լուման։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 521 դրամ 74 լուման։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 49 լուման։